Կոչ եմ անում բոլորիդ հունիսի 7-ին գնալ ընտրության, վերցնել այդ պատասխանատվությունը։ Ձեզ կոչ եմ անում անպայման հունիսի 7-ին գնալ ընտրությունների։ Մի լռիր, գնա ընտրության։ Մի թող, որ ուրիշները որոշեն քո փոխարեն։ Մի թող, որ ուրիշները որոշեն քո ապագան։ Արի ընտրության։ Մասնակցիր ընտրության, թույլ մի տուր, որպեսզի քո փոխարեն որոշում կայացնեն։ Ոչ մեկի սրտով չէ, որ այս բնակավայրը հանձնվի Ադրբեջանին։ Մասնակցիր փոփոխությանը։ Ընտրիր ուժեղ Հայաստան։ Հունիսի 7-ին համար 3-ին։ Ընտրեք համար 3-ը, ընտրեք Սամվել Կարապետյանին։ Վստահ եղեք, Հայաստանը ծաղկելու է։ Պետք է գնանք այդ ընտրությանը, ոչ թե միայն մեր փոխարեն, այլ նաև հենց այդ տղաների փոխարեն, ովքեր ընկան, որպեսզի մենք այսօր ունենանք այդ հնարավորությունը։ Մասնակցիր ընտրություններին, ընտրիր համար 3-ին։ Ամսի 7-ին ընտրում եք համար 3։ Մասնակցիր փոփոխություններին։ Հունիսի 7-ին ընտրում ենք ուժեղ Հայաստան, համար 3։